Սիրելի բաժանորդներ, հիմա ուզում եմ ձեզ ցույց տալ, թե ինչպես կարող եք գրանցվել իմ ալիքին, հոգևոր ալիքին, որտեղ ես ամեն օր տեղադրում եմ հոգևոր տեսանյութեր։ Ուրեմն ինչ ենք անում։ Դա սա իմ կայքս է, Անեգի TV-ն է։ Ահա, տեսակ։ Բացում ենք, ասենք, այս տեսանյութը։ Բացեց։ Այս երանգյունու վրա ենք սեղմում։ Երանգյունը վրա սեղմեցինք, այ այստեղ սեղմում ենք, տագը բացում է, այ այսպիսի կապուտ գույնի սիլկա, այս սիլկի վրա սեղմում ենք, տեսակ չէ սիլկեն, սեղմում ենք սիլկի վրա, բացում է այս ալիկը, այստեղ աշտեն կարող ենք գրանցվել, տես այստեղ ես գրանցված եմ, վի պատպիսնի։ Հետո ես սեղմում եք զանգակի կոճակը, այս կան է և վերջ, ես այսօր տեղադրելու եմ այն մասին, թե ինչպես կարող ենք լսել աստծո ձայնը, անպայման գրանցվեք այդ ալիքում, որպեսզի հոգևոր ոչ մի տեսանյութ բաց չթողնեք, որովհետև ամենակարևորը դա մեր բոլորիս կյանքում աստծո խոսքն է, պարզապես գրանցվեք այդ կայքում և պարտադիր լսեք աստծո խոսքը, որովհետև աստծո խոսքը մեզ հավիտենականություն կտա և կազատե ժողքի կրակներից։ Այս կանը իսկ հիմա հետևեք, թե ինչպես եմ պատրաստում բուրկու տարբեր տեսակներ կամ ինչպես եմ ձևավորում։ Սիրելի հայրենակիցներ, որ մի շատ կարևոր է, որպեսզի հետևենք մեր առողջությանը։ Եվ անպայման մենք ճշտենք, թե ինչ ենք ուտում, որովհետև շատ հաջող սխալ ընդրության շնորհիվ և շուտ ենք ծերանում և վնասում ենք մեր առողջությունը, ինչպես նաև մեր երեխաների։ Այսօր շատ հաջող երեխաները ռակ են ընկնում, ինչն է պատճառը, սխալ սննդամթերքները։ Ուրեմն ես ուզում եմ կաշտալ մթերքներ, որոնք վնասում են մեր առողջությունը և արագացնում ծերասման գործընթացը, որոնք պետք է պարտադիր բացառենք ձեր սննդակաշկից։ Առաջինը՝ տրանս ճարպեր, ամենից շատ վնասակար տրանս ճարպերը պարունակում են պոպկորնը։ Կարտոֆիլի ֆրին, խանութից գնված քաղցրավենիկը, թխվածքներ, տորտեր, բլիթներ եւ այլն։ Չիպսերը, կրեքերները, մարգարինը եւ այլն։ Մենք չգիտենք, թե այս խմորեղենները ինչով են պատրաստվում, ինչ ձևով են պատրաստվում, հատկապես չիպսերը շատ վնասակար են։ Երկրորդ՝ գլյուկոզա, ֆրուկտոզային սիրոպ։ Գլյուկոզա ֆրուկտոզային սիրոպը շաքարի էժան փոխանակիչ է, որը հաճախ օգտագործում են խանութներում վաճառվող թխվասկներում, գազավորված և զովացուցիչ ըմպելիքներում և կոնսերվացված մթերքներում։ Այս սիրոպի օգնությամբ արտադրողները բարելավում են իրենց արտադրանքի համը, այն ավելի գրավիչ դարձնելով։ Երրորդ՝ զտված աղ։ Աղը վնասակար է այն օրգանիզմում է պահում ջուրը, իսկ դրա չափից դուրս շատ իրարումը հիպերտոնիայի առաջացման հիմնական պատճառներից է։ Անալի սնունդը միայն սկզբում է անհամ թվում, ժամանակի հետ դուք կսովորեք սննդի բնական համին։ Չորրորդ՝ վերամշակված միս։ Խանութներում վաճառվող մսային մթերքների մեծ մասը երշիկներ, նշպեշիկներ, ապխտած միս, բեկոն եւ այլն պարունակում են մեծ քանակությամբ վնասակար կոնսերվատներ։ Նման մթերքների չափից դուրս շատ օգտագործում է կրճատում է օրգանիզմի կոլագենի արտադրությունը, որը մաշկի երիտասարդությանը գեղեցկությունը և առանցքականությունը ապահովող սպիտակուց է։ Հինգերորդը՝ ալկոհոլ։ Ալկոհոլը մեծապես ներգործում է լյարդի վրա, քանի որ հենց այն է վերամշակում և չեզոքացնում տոքսինները։ Ալկոհոլի չափից դուրս գործածման պարագայում լյարդը չի հասցնում վերամշակել բոլոր տոքսինները, ինչի արդյունքում առաջանում են կնճիրներ և վծուկներ։ Այսքան ինչ ուզում էի սիրելի բաժանորդներ կիսվել ձեզ հետ, ես նորից էլի տեսանյութ կտեղադրեմ, որտեղ էլի ներգրավված կլինեն շատ մթերքներ, մթերքներ, սննդամթերքներ, որոնք կվնասեն մեր առողջությանը։ Շարունակեք հետևել։ Ովքեր որ գրանցված չեն իմ կայքում, պարզադիր բաժանորդագրվեք, որպեսզի ոչ մի օգտակար տեսանյութ բաց չթողնեք։ Եթե այս թեման ձեզ դուր եկավ, կիսվեք նաև մյուսների հետ և չմոռանաք դնել լայք։ Այս կանը հաջողություն ձեզ։